Նախորեն քննչական գործողություններ են կատարվել Առինջմոլ առևտրի կենտրոնում, կապարակնքվել են 10-ից 15 տաղավարներ, որոնք ըստ քննչականի ներկայացրած պարզաբանման, այսինքն տեղում այսպես տված տեղեկատվության, եղել են բարձր լարում ունեցող հոսանքալարերի ներքո են գործել, այդ իսկ պատճառով դադարեցվել է այդ տաղավարների գործունեությունը, բայց գլոբալ առումով Առինջմոլի գործունեությունը կասեցված չէ, որտեղ այնտեղ հարյուրավոր տաղավարներ են գործում եւ գործունեությունը այս պահին կանոն շարունակվում է։ Իսկ բոլոր օբյեկտներն, հա, որտեղ որ աշխատանքները դադարեցվել են, բացի իրավական տեսանկյունից ինչ քայլերի է կոնկրետնի, նաև աշխատավարձերի հետ կապված նաև տարբերություն կա, նաև հանրության ներդաշնումը, ինչ վիճակ է, մարդիկ կարողանալու են աշխատավարձ ստանալ։ Տեսեք, ես Multigroup կոնցեռնի անունից բնականաբար կոմպետենտ չեմ պատասխանելու, բայց այստեղ տրամաբանական հարց կա, որ եթե ամսի 7-ից բոլոր ձեռնարկությունները գրեթե Multigroup կոնցեռնի կազմում գործող հարկադիր պարապուրդի են մատնված, այսինքն չեն աշխատում բոլոր այդ ձեռնարկությունները, դա Երևանի Արարատ կոնյակի գինուողու կոմբինատն է, Multi-Wellness-ն է, Multi-Grand հյուրանոցն է, Օլիմպավանն է, Ծաղկաձորում գտնվող հյուրանոցներն են եւ ռեստորանն է, գրեթե բոլոր օբյեկտները կապարակնքված են եւ աշխատակիցները հարկադիր պարապուրդի են մատնված, այդ մասով կոմպետենտ չեմ պատասխանելու, քանի որ չի գործում, իսկ ընթացի գործողությունների մասին Նոյ կոնյակի գործարանում արդեն 4 օր է գույքագրում է իրականացվում եւ դեռևս ճակատագիրը հայտնի չէ գործարանի, թե ինչ է լինելու գույքագրման ավարտից հետո։ Արարացամետը աշխատում է, ես հիշում եմ, որ երբ որ կապարակնքել էին, տնօրենն ասում էր վառարաններն են գուցե փչացել, ինչ որ խնդիր գույքային վնաս եղավ, կենտրոնում փչացել են ինչ որ սարքավորումներ։ Տեսեք, մենք հենց նույն օրն ենք բարձրաձայնել անվտանգային խնդիրների մասին, որովհետեւ այո, այնտեղ լուրջ խնդիրներ կարող էին պայթյունավտանգության աստիճանի լուրջ խնդիրներ կարող էին առաջանալ, անկեղծորեն առիթ չի եղել տնօրենի հետ այդ մասին խոսելու, բայց ըստ այդ փուլում իմ ձեռքի տակ եղած տեղեկատվության այդ գործընթացը չէր կարող պարզապես վնաս չհասցնել եւ խոսքը միլիոնավոր դոլարների վնասի մասին է, որովհետեւ այդ նյութը մնացել է վառարանների մեջ եւ դա քարանում է եւ հետո գործնականում ինձ հավատացրել են մասնագետները, որ այդ վառարանները գործարկել, կոնկրետ այն վառարանները, որտեղ որ մնացել է այդ գույքը, հնարավոր չի լինելու։ Անկեղծորեն դրանից հետո առիթ չի եղել խոսելու պատասխանատուների հետ։ Կրկին Արարատցեմենտի հետ կապված այսքան բիզնեսներից է, ինչու է Արարատցեմենտը գործարկվեց, վերագործարկվեց, հասկացել էր իշխանությունը, որ երկրի այսպես շինարարական բումը կանգնելու է, չէ լինելու քաղաքական պատճառով։ Կարծում եմ, որ այո, հասկացել են, որովհետև իրականում շինարարական կոլապս էր ստեղծվելու երկրում, եթե Արարատցեմենտը շարունակեր եւս մի քանի օր չաշխատել եւ կարող եմ վստահաբար ասել, որ նաեւ Երևանի Արարատ կոնյակի գինուողու կոմբինատի չվերագործարկման պայմաններում առաջանալու են լրջագույն խնդիրներ, խոսքը մասնավորապես վերաբերում է խաղողի մթերման գործընթացին, մենք գիտենք, որ հազարավոր խաղողագործներ կան, որոնցից յուրաքանչյուր տարի պայմանագրի համաձայն Երևանի Արարատ կոնյակի գինուողու կոմբինատը խաղող է մթերում, խոսքը մի քանի հազար խաղողագործների մասին է, Արմավիրի եւ Արարատի մարզում գործող, այսինքն այս մասով եւս լրջագույն խնդիրներ կարող են առաջանալ, եթե կոնյակի գործարանը չվերագործարկվի։ Գագիկ Ծառուկյանը պարբերաբար քաղաքացիների տարբերությունների հետ բարձրանում էր հատված, որտեղ Հիսուս Քրիստոսի արձանը կառուցել։ Այս պահին դուք ունեք տեղեկատվություն, աշխատանքները այնտեղ շարունակվում են, տարվում են, թե այնտեղ եւս խնդիրներ են առաջացնում, ուսումնասիրություններ եղել են արդյոք։ Աշխատանքները, շինարարական աշխատանքները շարունակվում են, ավելին ասեմ, նաև կամավորների այցերն են շարունակվում այս օրերին, մարդիկ, հարյուրավոր մարդիկ գալիս են, իրենց մասնակցությունն են ունենում, հավաստագիր են ստանում իրենց մասնակցության հետ կապված եւ այս օրերին կարող եմ ասել, որ մեր կամավորների հոսքը բազմապատիկ անգամ ավելացել է, որովհետեւ մարդիկ այս ամեն ինչի մեջ ներքին համերաշխության, ազգային համերաշխության այսպես խորհուրդ են տեսնում այս գործընթացի մեջ, շինարարությունը ճիշտ է այս պահին շարունակվում է, սակայն առաջիկայում օբյեկտիվ խնդիրներ կարող են առաջանալ Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման մասով, որովհետև արձանի երեսպատման սալիկները մատակարարում էր Multistone ընկերությունը, որը ինչպես գիտեք, եւս արդեն 10 օրից ավել կապարակնքված է եւ չի գործում։ Տիկին Տոնոյան, մեկ հարցադրում ճշգրտում, քաղաքական թիմում Ծառուկյան ինչպես են պատկերացնում այս իրավիճակի հանգուցալուծումը, հաշվի առնելով, որ Փաշինյանը վերջին ճեպազրույցներից մեկում էլ նշեց, որ անզիջում է այս հարցում լինելու եւ ավելին չժխտեց իր հրահանգների մասին։ Գագիկ Ծառուկյանի քաղաքական թիմը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, նաեւ պարոն Ծառուկյանից ստացած հստակ
այսպես հանձնարարություն ցույցում առաջադրանքի համաձայն շարունակում է իր բնականon գործունեությունը, թիմը կուր է, թիմը ամուր է, բնականաբար առաջին ժամերին, առաջին վայրկյաններին, ինչպես եւ կարծում եմ շատ մարդկային եւ տրամաբանական է, այո, որոշակի առումով թիմը նաեւ պարալիզացվել էր, որովհետեւ երբ որ մի քանի ժամում ընդամենը այսպես բացարձակ հիմնազուրկ մեղադրանքով կալանավորվում է կուսակցության նախագահը, կալանավորվում է թիմի առաջնորդը, պարալիզացվում են մուլտիգրուպ կոնցեռնի կազմում գտնվող տասնյակ ընկերությունների այսպես գործունեությունը, հազարավոր մարդիկ մի վայրկյանում մնում են գործազուրկ, բնական է, որ այս ամեն ինչը կարող է այսպես որոշակի առումով սասանել, մարդկային առումով եմ ասում, այսպես ինքնակազմակերպելու, ինքնադրսևորվելու մասով, բայց Փառք Աստծո եւ բարեբախտաբար մեր թիմում, մեր թիմի շարքերում, մեր անդամների կողմից յուրաքանչյուր վայրկյան մենք լսում ենք, տեսնում ենք այդ պատրաստակամությունը միասնական թիմային պայքարելու եւ արդարության հասնելու, իսկ այս դեպքում հանգուցալուծումը Գագիկ Ծառուկյանի ազատության մեջ գտնվելն է եւ ես մեծ հույս ունեմ, որ առաջիկայում այս հարցը կկարգավորվի, պարոն Ծառուկյանը կլինի ազատության մեջ, որովհետեւ որևէ իրավական հիմք չկա Գագիկ Ծառուկյանին անազատության մեջ պահելու, բացարձակ այսպես հիմնազուրկ եւ դատարկ քրեական գործ է այն ինչ որ այն մեղադրանքը, որը ներկայացված է Գագիկ Ծառուկյանի նկատմամբ եւ Գագիկ Ծառուկյանի առաջնորդությամբ մեր թիմը կշարունակի իր գործունեությունը, իսկ ինչ վերաբերվում է Գագիկ Ծառուկյանի հասցեին հնչող կամ թիմի հասցեին հնչող տարատեսակ այսպես մեղադրանքներին, ես կարծում եմ, որ ցավոք սրտի մենք նախընտրական քարոզարշավի առաջին իսկ օրերից սկսած ականատես ենք եղել այդ խոսույթին, ականատես ենք եղել այդ լեքսիկոնին, երբևէ Գագիկ Ծառուկյանը այսպես չի գցել իր կլասը, միշտ մշտապես պատասխանել է համենայն դեպս կոռեկտության շրջանակներում եւ այսօր ունենք այն ինչ որ ունենք ցավոք